Օկտեմբերի 16-ի գիշերը ժամը 1:29-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության Արարատի օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում է ստացվել, որ Վեդի բժշկական կենտրոնի շտապօգնության խումբը դանակահարության կանչով մեկնել է Նորուղի, որտեղ արձանագրել է նույն գյուղի բնակիչ 34-ամյա Սերոբ Ստեփանյանի մահը։ Ազանգով մեկնած ոստիկանության Արարատի բաժնի օպերատիվ խումբը եւ պարեկային կարգախումբը ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ ժամը 1-ի սահմաններում Գյուղի Թումանյան փողոցի հասցեներից մեկում կենցաղային հարցերի շուրջ ստակած վիճաբանության ժամանակ փոքր Վեդի գյուղի բնակիչ 46-ամյա տղամարդը սուր կտրող ծակող առարկայով հարվածներ է հասցրել Սերոբ Ստեփանյանի մարմնի տարբեր մասերին, պատճառելով կենսաբանական մահ։ Ինչպես նաև մարմնական վնասվածք է պատճառել նրա 37-ամյա եղբորը։ Ոստիկանության Արարատի բաժնի մարզային վարչության եւ պարեկային ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների շնորհիվ 46-ամյա տղամարդը ժամը 2:35-ին հայտնաբերվել, ձերբակալվել եւ տեղափոխվել է Արարատի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է հանցագործության գործիք դանակը։ Փոքր Վեդի գյուղի բնակիչ 46-ամյա տղամարդը կազմված փաստաթղթերը եւ հանցագործության գործիքը ներկայացվել են Վեդիի քնչական բաժին։ Հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։